Շնորհավորում եմ դիտողներին, հեղինակ հեղինակ։ Մի քանի խոսք հեղինակի մասին։ Գրքի հեղինակը իր մեջ դարձնել է գերմանական ոչ թե իշխանության պատահական միջանցքներով շրջող մարդկանց եւ պաշտոնյաներին, այլ հասարակ մարդկանց հասարակներին, որոնք առանց տեքստ դեզում եթե մենք հասարակություն դարձնենք, տեսնենք, որ բաց է, հասարակ, որպեսզի ֆրանսիական քաղաքական համակարգի իրականություն անդամ տարբեր ֆիլ պատմության ունի կարողանա հասկանալ եւ ընկալել մարդագույն բաները։ Մարդագույն քաղաքական, տնտեսական, սոցիալական երևույթները մարդագույն է զրույցը։ Բաց, բայց ոչ պատմական։ Եվ ահա մենք եկանք հասկանալ թարգմանական մարդը։ Հայերեն թարգմանության տարբերակը նույնպես սուսով է։ Ամենակում մենք ձգտել ենք, որ լինի նույնքան բաց, հասարակ, ընկալելի, որպեսզի բարդ մարդիկները կարդալի հասկանան բարձ մարդիկ, ինչպես որ գրքի հեղինակն է ճանաչում։ Այո, ես իսկապես համոզված եմ, որ այս գիրքը պետք է կարդան և Հայաստանի իշխանությունները, իշխանավորները։ Եվ առավելևս նրանք ովքեր ընտրում են այդ իշխանավորներին։ Այնպես որ ես կարծում եմ, որ ֆրանսիական քաղաքագիտական, մշակութաբանական, քաղաքական միտքը պետք է որ այսօրինտեղ թարգմանաբար ավելի հաճախ ներկայացվի այլ ծառայության շնորհիվ։